Քննարկում ենք հարց համար 49 Հայաստանի Հանրապետության կառավարության 2021 թվականի հուլիսի 15-ի 1168 լ որոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին հարցը զեկուցող Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյան։ Համեցեք, Վահան Քերոբյան։ Հայելի գործընկերներ, այս նախագիծը վերաբերվում է մթերման վարկերի ներքո պետական երաշխիքների տրամադրմանը, ինչպես գիտեք, անցած տարի կառավարությունը նոր գործիք մցրեց, որով պետությունը մասնակիորեն երաշխավորում էր մթերման համար տրվող վարկերը, որպեսզի գյուղմթերք մթերող կազմակերպությունները կարողանան մթերել այնքան ինչքան իրենց պետք է, ոչ թե այնքան ինչքան իրենց գրավ ունեն, եւ գործիքը անցած տարի բավականին լավ աշխատեց։ Անցած տարի 9 կազմակերպության տրամադրվել է 5.4 միլիարդ դրամի բյուջետային երաշխիք, որից խաղող մթերող կազմակերպություններին 7, իսկ միայն պտուղ բանջարեղեն, այլ պտուղ բանջարեղեն մթերող կազմակերպությունները 2 կազմակերպության, և ընդհանուր գումարը արդեն այսի 5.4 միլիարդ դրամի։ Այս տարի պտուղ բանջարեղեն վերամշակող ընկերություններից հունիսի 7-ի դրությամբ ստացված օպերատիվ տեղակատվության համաձայն ընթացիկ տարում պտուղ բանջարեղենի մթերումների կանխատեսվող ծավալները կազմում են 149.3 հազար տոննա, անցած տարվա 80 հազար տոննայի համեմատ, այդ թվում մոտ 100 հազար տոննա բանջարեղեն և մոտ 50 հազար տոննա պտուղ։ Ինչպես գիտեք, հարգելի գործընկերներ, մենք այս տարի ներդրել ենք մթերման պայմանագրերի նախորոք կնքման մեխանիզմը, և մայիսի 31-ին ըստ էության արդեն ավարտվել է պտուղ բանջարեղենի համար պայմանագրերի կնքման վերջնաժամկետը։ Կարող եմ ասել, որ մեր ակնկալված արդյունքը այս պայմանագրությամբ կա, այսինքն 1354 գյուղացիական տեսությունների հետ կնքվել է 1500 բերքի գնման պայմանագիր, համաձայն որի պետք է մթերվի 81.6 հազար տոննա պտուղ բանջարեղեն 12 միլիարդ դրամ ընդհանուր գումարով, սա ըստ էության ապահովելու է ընդհանուր ծավալի կեսը, և հենց պտուղ բանջարեղեն մթերող կազմակերպությունները մոտավորապես կեսի չափել թիրախավորել էին կնքել, որպեսզի գոնը պետության պահանջած չափաբաժինը ապահովեն։ Այս գործիքը մենք ժամանակի հետ կուժեղացնենք և այնպես կանենք, որպեսզի մթերողների և գյուղմթերք աճեցնողների միջև հարաբերությունները դառնան ավելի երկարաժամկետ, ավելի վստահելի, որպեսզի երկու կողմերն էլ ունենան ավելի լավ կանխատեսելու և պլանավորելու հորիզոն։ Ասեմ նաև, որ հուլիսի 1-ը նաև վերջնաժամկետը խաղողի մթերման պայմանագրերի կնքման համար, և ես օգտվելով առիթից նաև կոչ եմ անում բոլոր գյուղացիներին և բոլոր մթերողներին մինչև հուլիսի 1-ը կնքել բոլոր մթերման պայմանագրերը։ Մենք երբեմն լսում ենք անհանգստություններ, որ որևէ մթերող հրաժարվում է կնքել պայմանագիր, ես էլի օգտվելով առիթից ուզում եմ ասել, որ եթե որևիցե գյուղմթերք աճեցնող ունի դժվարություն մթերման պայմանագիր կնքել մթերող կազմակերպության հետ, ապա Էկոնոմիկայի նախարարությունը պատրաստ է աջակցել, որպեսզի մինչև վերջնաժամկետը այդ բոլոր պայմանագրերը, որոնք անհրաժեշտ են, որպեսզի գյուղմթերք աճեցնողները կնքեն, կնքվեն։ Մենք աշխատենք մթերողների հետ, որպեսզի այդպիսի խնդիրներ չառաջանան։ Նաև վերադառնալով արդեն կնքված պայմանագրերին, մեզ հասել են մի քանի տեղեկատվություն, որ գյուղացիները հրաժարվել են, մատակարարել են ապրանքները, որոնք մթերման պայմանագրերով խոստացել էին, էլի աշխատում ենք այդ դեպքերի հետ, որպեսզի հասկանանք իրենց նախ առաջինը իրականության համապատասխանությունը, և երկրորդ հասկանալ դրդապատճառները, թե ինչ են գյուղացիները այնուամենայնիվ որոշել կնքված պայմանագրերից հրաժարվել, և էլի պետք է աշխատենք, որպեսզի առաջընթաց ունենանք նաև էլի երկողմ վստահությունը բարձրացնելու ուղղությամբ։ Շնորհակալություն։ Շատ լավ, շնորհակալ եմ, պարոն Քերոբյան։ Այնուամենայնիվ բացատրությունը ո՞րն է, որ մենք միայն կեսի չափով ունենք պայմանագրեր, ինչու մթերող ընկերությունները ավելի մեծ չափով պայմանագրեր չեն կնքի, որովհետև մենք հիմա այս աջակցությունը
տրամադրում ենք այն շրջանակներում կնքված պայմանագրերն ենք, չէ՞, որպես հիմք ընդունում աջակցության չափը եւ տրամադրման հարցում որոշում կայացնելու համար։ Օրինակի վրա բերեմ, պարոն վարչապետ, ասենք օրինակ մի մթերող կազմակերպություն պետքա մթերի 100 000 տոննա, բայց 50 000-ի համար կարողա վարկ վերցնի, հա, որովհետև դա սահմանաչափը կամ այդքան է իր անհրաժեշտ, ինքը հենց այդ չափի համար է կնքում, որպեսզի ունենա նաև ճկունություն մնացած մասը կախված շուկայում եղած գների կանյուկտուրայից կամ պահանջարկից կամ իր ապագա պատվերներից կարողանա ճկուն լինել եւ ինչ որ չափով կարողանա վերանայի իր պլանները կամ որոշակի առումով, ասենք, մեծացնի կամ փոքրացնի իր կողմից մթերվող ծավալները։ Դրա համար մթերվող կազմակերպությունները կնքում են մոտավորապես այն պլանավորած չափով, ինչ պլանավորված վարկային միջոց պետքա վերցնեն։ Այդ է խնդիրը։ Բայց դեռ մենք ինչ մեխանիզմ ունենք ստուգելու, որ ասենք ենթադրենք այդ պայմանագրերը իրական պայմանագրեր են, կամ ենթադրենք նույն ընտանիքը մի քանի մթերողների հետ պայմանագիր չի կնքել, այսինքն նկատի ունեմ, եթե ընդամենը ֆորմալ թղթեր են լրացվում, որպեսզի վարկը եւ աջակցությունը ստանան, այդ մի քիչ կարող է խնդրահարույց լինի։ Մենք էլի դեմ չենք, աջակցենք, բայց էլի բովանդակությունի չշեղվենք, ֆորմալ թիվ ներկայացնեն, ասեն, այսքան պայմանագիր են կնքե, որովհետեւ այդ ձեր ասած ինքնին արդեն մտահոգի չէ, իրանք ասում են, դե վարկի համար ինչքան մեզ պետք է պայմանագիր կնքել, այդքան պայմանագիր կնքել, եւ հետո ասում եք գյուղացիներ կան, որ ասում են, որ դժվարություն ունեն պայմանագիր կնքելու, ենթադրում ա, որ այդ գյուղացին փորձում ա մթերողի հետ պայմանագիր կնքի, ինքը ասում ա, լավ է, իմ վարկի համար ինչքան պետք ա, ես կնքել եմ պայմանագիր արդեն, քեզ հետ էլ պայմանագիր չեմ կնքում, այսինքն ձեր պատմածից արդեն մենք տեսնում ենք, որ պրոբլեմ ա ծագել։ Պարոն վարչապետ, կան դեպքեր, բայց ասել, որ մեծ մասշտաբի պրոբլեմ կա, չի կարելի, որովհետև ընդհանուր առմամբ ձեր ասած թիվը արդեն ասում է, որ մեծ մասշտաբի պրոբլեմ կա, որովհետև եթե պայմանագիրը կեսի չափ է, այդ շնորհակալ պրոբլեմ կա, որովհետև մեր վարկային պորտֆելն էլ է կեսի չափ, այսինքն էլի խնդիրը դրված է, հիմա մենք էլի այն նույն պրոբլեմը ունենալու ենք, որ այն մյուս 50%-ը, մյուս 50%-ին էլի գներ են պարտադրվելու, և մենք էլի խնդիր ենք ունենալու, ստացվելու է, որ ընդամենը բան արեցինք, վերաֆինանսավորեցինք, էլի վերաֆինանսավորենք, բայց բովանդակային այստեղ խնդիր է առաջանում։ Մասնակիորեն համաձայն եմ ձեր հետ, որ կարող է խնդիրներ առաջանան, բայց տեսեք, մենք առաջարկել ենք բոլոր գյուղացիներին և բոլոր մթերողներին նախորոք կնքել պայմանագրեր և ասել ենք, որ մենք միայն այս պայմանագրերն ենք ֆինանսավորելու։ Հիմա եթե գյուղացիները ինչ-որ պատճառով չեն կնքել, որովհետև ըստ էության դա իրենց ցանկությունն է հիմնականում։ Բայց կներեք, դուք ինքներդ ասցիք, որ դե գործարանները ասում են, մենք այսքան ենք վարկ վերցնելու, այնքան պայմանագիր կնքենք, մինչև մեր վարկային, մեր ակնկալվող այս աջակցության ծրագիրը ապահովի, այն մնացածը մեզ պետք չէ այդ պայմանագիրը կնքել, այս լավ մոտեցում չի։ Եկեք տեսնենք, թե ոնց կընթանան դեպքերը։ Մեր կարծիքով բոլոր են մարդիկ, ովքեր համարյա բոլոր են մարդիկ, ովքեր ուզեցել են պայմանագրեր կնքել են այդ պայմանագրերը, և մթերողներն էլ իրենց, այսպես ասենք, նվազագույն պահանջարկի չափով ևս կնքել են։ Հիմա եթե, օրինակ, ես մի քանի անգամ օգնել եմ գյուղացիներին, որպեսզի իրենք կնքեն պայմանագրեր, և գիտեմ, որ իմ գործընկերներն էլ որոշ դեպքերում օգնել են։ Հիմա եթե գյուղացի կա, որը չի ուզում իրեն կապի նախորոք ինչ-որ գնով ապրանքը ինչ-որ մեկին հանձնելու պարտավորության հետ, ապա ապագայում դա իր խնդիրն է լինելու որոշակի առումով բախվել այն ռիսկերի հետ, որոնք կարող են առաջանալ հենց մթերման պահին։ Հիմա դուք երաշխավորում եք, որ այդ ծրագրից օգտվող մթերողները իրենք այդ նույն միջինացված պայմաններով որևէ գյուղացու հետ պայմանագիր կնքումը չեն մերժում։ Եղել են դժվարություններ, բայց մենք լուծել ենք այդ դժվարությունները։ Հիմա նույնն է, ձեր ասած դեպքը կարող է լինի, գյուղացին կարող ասի, ես չեմ ուզում ընդհանրապես մթերեմ, ես տանելու եմ շուկայում իմ բերքը վաճառելու եմ, ես գիտեմ իմ բերքը ոնց կսպառեմ։ Դա, այո, կարող է լինել այդպիսի դեպք,
Երկրորդ դեպքը հետևյալն է, որ երբ որ մթերողը, ինչպես դուք ասացիք, իր սահմանաչափով արդեն պայմանագիրը կնքել է, այն մյուս գյուղացիներին արդեն ասում է, չէ, չեմ կնքում, որ գա ժամանակը, արդեն բերքը մթերման ենթակա լինի և արդեն գին պարտադրելու հնարավորություն ունենա։ Մենք այս մեխանիզմը ինչի համար ենք անում, որ փոխադարձաբար որոշակի կանխատեսելի դաշտ ստեղծենք։ Հիմի հարց, մենք երաշխավորում ենք, որ գյուղացին, որը ուզում է գնալ և կնքել պայմանագիր, այն արդեն իսկ կնքված պայմանագրերի միջինացված, մոտավոր այդ գների սահմաններում, գյուղացին կարող է կնքել այդ պայմանագիրը, որովհետև եթե մենք աջակցում ենք, չէ, մենք էլ ինչի համար ենք աջակցում, մենք աջակցում ենք, որ գյուղացուց նորմալ գներով մթերվի, նաև աջակցում ենք նրա համար, որ մեր տնտեսությունն է, մեր բիզնեսն է, աջակցում ենք, բայց այդտեղ եթե փոխադարձ որոշակի ըմբռնում չկա, այսինքն էլի այսպես ասած խնդիր է դրվում, ոնց անենք, որ կառավարության հատկացրած փողը տանենք ու դրանով թեման ավարտվի, այստեղ խնդիր կա։ Եվ հետևաբար պետք է ահազանգերի նկատմամբ ուշադիր լինել և տեսնել, թե այդպիսի դեպքեր կան, թե չկան։ Դուք կարող եք տեղեկատվություն ունենաք լրացուցիչ մեզ հայտնելու մարզպետները ունեն տեղեկատվություն այդ թեմայով, օրինակ արձագանքներ լսել են այս թեմայի հետ կապված, թե չէ։ Համեցեք, պարոն Քերոբյան, ինչ ունեք ասել։ Ճիշտ, ես դիտմամբ հենց այս հարցի մասին այստեղ բացի խոսակցությունը, որպեսզի գյուղացիները ևս մի անգամ լսեն մեզանից, որ եթե ունեն դժվարություններ, ապա մեր օգնությամբ կարող են մինչև հուլիսի մեկը իրենց բոլոր պայմանագրերը կնքել։ Եթե խոսքը հիմա վերաբերում է խաղողին, ճիշտ։ Հիմա արդեն խաղում, հա։ Հա, բայց մինչև հունիսի մեկը բանջարաբոստանային կուլտուրաների մասին էր։ Այո։ Բայց հիմա կարող է մարդը այդ ժամկետում չի կնքել, հիմա նոր ուզում է կնքի պայմանագիր, կարող է գնալ և կնքել, թե չէ։ Եթե պտուղ բանջարաբոստանային մասով կարող է գնա կնքի, բայց այդ վարկերի համար կառավարությունը այլևս օժանդակություն չի տրամադրի։ Եվ այս պայմանագրությամբ մեր մոտ այս թվերը ասեցի, մեր մոտ բավականին լավ թվեր է, այնուամենայնիվ կարծում եմ, որ վերջնական ընթացքը մենք ամենօրյա աշխատանքի մեջ ենք մթերողների հետ և կտեսնենք, թե իրադարձությունները ոնց կզարգանան։ Ես ուզում եմ նշել, որ մենք հիմա այս բարեփոխումը արել ենք բավական վատ կետից, երբ որ պայմանագրերը կնքվում էին մթերումից կես ժամ առաջ, անցած տարի այդպես էր, և դա իրականում ոչ թե պայմանագիր էր, այլ հենց գործարքի հավաստման փաստաթուղթ, հա, և հիմա մենք կամաց-կամաց փորձում ենք ավելի երկարաժամկետ և ավելի փոխվստահելի հարաբերություններ ձևավորել մթերողների և գյուղացիների միջև, որպեսզի վստահությունը, փոխադարձ վստահությունը բերելու է ավելի մեծ համատեղ բիզնեսի, գյուղացիները կարողանան ավելի լավ պլանավորել և ավելի շատ մշակել, իսկ մթերողներն էլ ավելի մեծ վստահություն ունենալու իրենց կողմից, իրենց հումքային բազայի նկատմամբ։ Շատ լավ։